Ես ձեզ առաջարկում եմ հետևել Հայաստան խմբակցության օրինակին եւ հելնել գնալ ստեղից, ընդհանրապես դուք որևէ օգուտ չեք տալիս ստեղից, իշխանազավնել դուք եք ձեր քաղաքական հայրիկը, բիոլոգիական հայրիկը եւ մնացածը։ Անցնող քաղաքական շաբաթը կրկին բուռն էր, թեև խորհրդանում հնչող հայտարարությունները քաղաքական անվանելը չափազանցություն կլիներ։ Ով մեզ, ինձ, իմ թիմակիցներին կամ որևէ այլ մարդու, ասի թուրք, որպես հայոյանք, դրա մերնել, հերնել, լավնել, ընտանիքնել։ Ժամանակին քաղաքացիական պայմանագրի ամենաինտելեկտուալ անդամներից մեկը համարվող Արսեն Թորոսյանը փողոցային հայհոյանքների մակարդակի իջավ չորեքշաբթի օրը, հակադարձելով Հայաստան խմբակցության անդամ Լևոն Քոչարյանին։ Կրտսեր Քոչարյանն իր հերթին հայհոյանքների օգնությանը դիմել էր ազգային ժողովի փոխխոսնակ Հակոբ Արշակյանի ելույթի ժամանակ։ Արշակյանը երկրի թիվ 1 ամբիոնից 30 տարվա վաղեմության վաղուց հերկված կենցաղային մի խոսակցություն էր հիշել։ Ասում եք, թե մարդիկ ինչ են ասում։ Ասեմ, թե մարդիկ ինչ են ասում Ռոբերտ Քոչարյանի մասին։ Մարդիկ ասում են հայրը թուրք է, բայց մենք երբեք դες բան ստեղից չենք ասում։ Քաղաքացիական պայմանագրում սակայն վստահ էին ազգային ժողովի դահլիճում հայհոյում են միայն ընդդիմության ներկայացուցիչները։ Արսեն Թորոսյանը կոնկրետ բայով չի շարունակել իր խոսքը։ Դա է միակ տարբերությունը։ Իհարկե։ Իսկ ազգային ժողովի բնականոն աշխատանքի համար պատասխանատու պաշտոնյան խորհրդանում հնչող ոչ խորհրդարանական արտահայտությունները քաշքշուկն ու ծեծը այնքան էլ մեծ խնդիր չի համարում։ Ավելին, Ալեն Սիմոնյանն այդ ամենում որոշակի դրական կողմեր եւս տեսնում էր։ Ես հիշում եմ այն մեծ ծեծ ու ջարդը, տենց լավ, այս բառը չասեմ ծեծ ու ջարդ։ Ասա ինչի՞ չէ։ Տենց ընդհարումս են։ Դե բոլոր պարլամենտներում դա լինում է, բան չի։ Չէ, այդ որ ասում ես պետք է հանդարտեցվեր, այդպես պատմություններ էլ եղան։ Մեկը չէ, մի օրում երկու դեպք եղավ, եթե չեմ սխալվում դրանից։ Այդ հանդարտեցման ձև, այդ էլ է հանդարտեցման ձև։ Ծեծը։ Այդ էլ է հանդարտեցման ձև, այո։ Ոնց ավարտվեց այդ պատմությունը։ Այսինքն պարը դուրս է գալիս, այդ պարը դուրս եկավ։ Ալեն Սիմոնյանի այս մտքերը հնչեցին անցած շաբաթավերջին YouTube-ում տեղադրված հարցազրույցում, որը մեկ շաբաթում ընդամենը 23000 մարդ էր դիտել։ Հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրեն Հովհաննես Մովսիսյանի եւ ազգային ժողովի նախագահի զրույցի մոնտաժված տարբերակի տևողությունը գրեթե 2 ժամ էր դրանում, սակայն այդպես էլ որևէ անդրադարձ չեղավ Սիմոնյանի քաղաքական կենսագրության ամենասկանդալային դրվագին 2023 ապրիլին Երևանի կենտրոնում քաղաքացու դեմքին թքելու պատմությանը։ Փոխարենը Սիմոնյանը խոսեց մեկ այլ խիստ վիճահարույց խնդրի մասին։ Իսկ խոտ մարիխուանա Ինչ։ Ոնց է վերաբերվում։ Ոչ մի ձև չեմ վերաբերում, համարում եմ, որ դա նույնպես կոնտրոլի կարիք ունի եւ այդ կոնտրոլը աչքերը փակելը չի ու ջայլամի քաղաքականություն։ Ժամանակին ասել ես, որ պետք է օրինականացնել։ Ես հիմա եմ համարում, որ պետք է օրինականացնել։ Եվ մինչ խորհրդարանի խոսնակը խոսում էր թեթև թմրամիջոցներն օրինականացնելու անհրաժեշտության մասին, Երևանից ընդամենը մի քանի կիլոմետրի վրա Մխչյան գյուղում սարսափելի մի պատմություն էր ծավալվում։ Դրանում ներգրավված դպրոցականները շատ ավելի ծանր հոգեմետ նյութերից էին կախվածության մեջ հայտնվել։ Արարատի մարզի Մխչյան գյուղի դպրոցի բարձր դասարանի մի քանի աշակերտներ 4 ամիս շարունակ հետապնդել են 4-րդ դասարանի 2 երեխաների ստիպողաբար նրանց շուրթերին թմրանյութի նմանվող ճերմակ փոշի քսել, լցրել բերանն ու այդպիսով ըստ նախնական տեղեկությունների կախվածություն առաջացրել։ Հետո ստիպել են, որ տնից գումար բերեն։ Ազատության հետ զրույցում մխչյանցիներն են սա պատմել։ Անանուն մնալու պայմանով այս լուրը նաև մամուլում է արդեն տարածվել։ Քննչական կոմիտեն ոչ միայն չի հերքել այս մանրամասներն, ավելին հայտարարել է 4 անձի նկատմամբ քրեական գործ է հարուցվել։ Երկուսի նկատմամբ կիրառվել է դաստիարակչական վարչական հսկողություն, մեկը տնային կալանքում է, մյուսին էլ ձերբակալելու որոշում կա։ Տուժողներն ու մեղադրյալները տոքսիկա-քիմիական փորձաքննություն պետք է անցնեն։ Միայն դրանից հետո իրավապահները կասեն՝ դա թմրանյութ է եղել թե ոչ։ Այսօր դպրոց մտնող ծնողները հուզված էին, լարված ու անհանգիստ։ Սարսափ։ Երեխաներին ուղարկում ենք դպրոց, դպրոցը լինի դպրոցի նման։ Մխչյանի միջադեպին գերատեսչություններից առաջինն արձագանքեց կրթության նախարարությունը առաջարկելով սակայն վերահսկել ոչ այնքան թմրամիջոցների, որքան դպրոցականների շրջանառությունը։ Հիմա քննարկում ենք եւ առաջիկայում գործընթացը մեկնարկելու է ավագ դպրոցներում եւ խոշոր դպրոցներում 700-ից ավելի աշակերտ ունեցող դպրոցներում անցակետեր տեղադրելու հարցը։
որպեսզի դպրոց ելումուտը, որը թեև հսկվում է պահակների կողմից, առավել կառավարելի լինի։ Ինչ է տալու սակայն դպրոցներ ելումուտի կառավարումը թմրամիջոցների վերահսկման տեսանկյունից այնքան էլ հստակ չէ։ Հայտնի է, որ թմրամիջոցները որպես կանոն ձեռք են բերվում դպրոցից դուրս, շատ հաճախ հատուկ տելեգրամյան ալիքների միջոցով, որոնց հասցեները երբեմն գրված են այս կամ այն կրթօջախի անմիջական հարևանությամբ գտնվող որևէ շենքի պատին։ Այն նույն պահին, երբ Մղչյանում թմրամիջոցների շուրջ այս պատմությունն էր ծավալվում, Արմավիրի մարզի Մերձավան գյուղի դպրոցում մեկ այլ միջադեպ արձանագրվեց։ Ամբողջ դպրոցով մեկ մանկավարժի դեմ ծնողներն ու աշակերտները երեք ուղիղ եթերում տարբեր կողմերից շրջափակելով պատմության ուսուցչին, նրա հասցեին մեղադրանքների, կոպիտ արտահայտությունների ու վիրավորանքների այնպիսի տեղատարապ սկսեցին, որ կինը չկարողացավ արցունքները զսպել։ Միշտ երեխաների հանդեպ սերը ինձ բերել է դպրոց։ Ես ոչ երեխա եմ խփում, ոչ երեխա եմ վիրավորում։ Մերձավանում տեղի ունեցածն իհարկե տհաճ ու անընդունելի, սակայն ի տարբերություն Մղչյանում կատարվածի, սա մասնավոր մի դեպք էր։ Այն սակայն արժանացավ իշխանության ամենաբարձրաստիճան ներկայացուցիչների ուշադրությանը։ Պատմության ուսուցչուհի Ռոզա Դավթյանին հալածող աշակերտներին ու ծնողներին առանձին ֆեյսբուքյան գրառմամբ անդրադարձավ կառավարության աշխատակազմի ղեկավար Հարայիկ Հարությունյանը։ Կրթության նախարար Ժաննա Անդրեասյանը շտապեց պաշտոնանկ անել Մերձավանի դպրոցի տնօրենին, իսկ ԿՊԱ-կան պատգամավոր Ռուստամ Բաքոյանը նույնիսկ հյուր գնաց Ռոզա Դավթյանին իր այցելության լուսանկարը հրապարակելով սոցցանցերում։ Արմավիրի մարզային իշխանությունները սակայն նշում էին, այս կոնֆլիկտում անմեղ կողմեր չկան։ Բանը սկսել էր կարծեք թե նրանից, որ երեխաների հետ հարաբերությունները որպես այդպեսին հարց չեն ընթացել եւ ուսուցչական անձնակազմի հետ եւս խտական վերաբերմունք է ցուցադրել ուսուցչի կողմից Լեռնային Ղարաբաղից բնի համվածների երեխաների հետ այնտեղ նույնիսկ որակավորումներ է տրվել երեխաներին շատ տհաճորենից մեջ բերել չի ցանկանա։ Դատախազությունն այս շաբաթ հաղորդեց 44-օրյա պատերազմի կարևորագույն դրվագներից մեկի 2020 թվականի հոկտեմբերին Ջաբրայելի մերձակայքում հայկական ուժերի անհաջող հակահարձակման փորձի հանգամանքների նախաքննությունն ավարտելու մասին։ Ռազմական այդ անհաջողության գլխավոր մեղավորներից մեկն ըստ դատախազների պաշտպանության նախկին նախարար, այժմ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանի որդին է։ Հետաքրքիր զուգադիպությամբ, սակայն դատախազությունը գնդապետ Արթուր Օհանյանի մասին հիշեց նրա եւ Նիկոլ Փաշինյանի միջև նախորդ շաբաթ տեղի ունեցած վիճաբանությունից հաշված օրեր անց։ Հարեն մեղադրողը գործի մանրամասներն է ներկայացնում։ Նշում, գործն առնչվում է Լելեթեփե կոչվող օպերացիային։ Նման օպերացիա իրականացնելու նպատակը կայացել է հետևյալում։ 2020 թվականի հոկտեմբերի 5-ին հակառակորդին հաջողվում է հարավային թևում ճեղքել յուրային ստորաբաժանումների կողմից զբաղեցրած բնագծերը։ Ստեղծված իրավիճակը վերականգնելու բնագիծը ճեղքած հակառակորդին շրջափակման մեջ վերցնելու նպատակով Պաշտպանության բանակի հրամանատարի կողմից որոշում է կայացվում իրականացնել հակահարձակում։ Ինչու է ձախողվել Լելեթեփե կոչվող օպերացիան վերնագրով ռեպորտաժը հանրային հեռուստատեսությունը հեռարձակեց երեքշաբթի օրն։ Այս ռեպորտաժում սակայն դատախազությունն ու լրագրողները գերադասեցին չհիշել, որ Հայաստանի վարչապետը ընդամենը 3.5 տարի առաջ 2021-ի աշնանը հայտարարում էր նման օպերացիա ընդհանրապես գոյություն չի ունեցել։ Նախ այդ Լելեթեփե անունը որ անդադ տալիս եք, նախ ես Լելեթեփե անունը ընդհանրապես ոչ մի անգամ չեմ տվել։ Լելեթեփե օպերացիա այդպիսի հասկացություն ընդհանրապես չի եղել։ Եվ քանի դեռ 44-օրյա պատերազմի դրվագներով դատախազությունն է զբաղվում, այդ պատերազմի ընթացքում հայ հանրությանը բազմաթիվ մեղմ ասած ոչ ճիշտ տեղեկություններ հաղորդած Արծրուն Հովանիսյանն անցել է մեկ այլ երկրորդ համաշխարհային պատերազմի իրադարձությունները մեկնաբանելու։ Մեր համար ամենածանր միֆերից մեկը, հետաքրքիր միֆերից մեկը դա Ստալինգրադի ճակատամարտով իբր Հայաստանի փրկությունն է թուրքական ներխուժումից։ Թուրքիան Գերմանիայի դաշնակիցն էր։ Դա շատ հարաբերական է, պարոն Ղազարյան։ Գերմանիան ուներ ծրագիր, կոչվում էր օպերացիա Գերտրուդա։ Եվ այդ ծրագիրը ենթադրում էր, որ եթե Գերմանիան Ստալինգրադից հետո իջնի Կովկաս, վերցնի Կովկասը, ապա պիտի Բուլղարիայի ուղությամբ, Բուլղարիան Գերմանիայի դաշնակիցներ, գիտեք այդ ժամանակ, Բուլղարիայից որոշակի դիվիզիաներ ցամաքային զորքեր, այդ թվում նաև
անկախ Հայաստանից արդեն ԽՍՀՄ-ից անկախացած Հայաստանից պիտի եւ Հայաստանից եւ Բուլղարիայից գերմանացիները ներխուժեին, գերավեին Թուրքիան, այդ ծրագիրը ենթադրում էր նաեւ միացյալ Հայաստանի պատմական Հայաստանի ստեղծում։ Մայիսի 9-ին հանրայինի եթերում հեռարձակված այս հարցազրույցն ի վերջո դիվանագիտական սկանդալի հանգեցրեց։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան ուրբաթ օրը բաց նամակով դիմեց պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին, ըստ էության բացատրություններ պահանջելով նրա ենթակայի հայտարարությունների համար։ Հաղթանակի տոնի նկատմամբ հայ ժողովրդի խոր հարգանքի ֆոնին լայն վրդովմունք են առաջացրել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության նախկին պաշտոնական ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանի պատմականորեն կեղծ եւ սրբապիղծ հայտարարությունները Հիտլերյան Գերմանիայի ագրեսիայի փաստացի արդարացումով։ Հարկ է նկատել, որ Արծրուն Հովհաննիսյանի պնդումները պարզապես վիճահարույց չէին, դրանցում փաստական անճշտություններ կային։ Նախ գնդապետ Հովհաննիսյանի հիշատակած գերտրուդագործողությունից գերմանացի զինվորականներն ըստ մի շարք աղբյուրների հրաժարվել էին դեռ 1941 թվականի վերջին Ստալինգրադի ճակատամարտից 1 տարի առաջ։ Դրան էլ գումարած 1942-ի աշնանը թուրքական բանակը Խորհրդային Միության հետ սահմանին 26 դիվիզիա էր կուտակել, ընդհանուր առմամբ 750,000 զինվորական։ Իսկ Թուրքիան ի վիճակի չէր որևէ բանել, Թուրքիան նորմալ բանակ չուներ, տնտեսություն չուներ եւ ինքը ամեն ինչ անում էր, որ խուսափի այդ ամեն ինչից։ Արծրուն Հովհաննիսյանի հարցազրույցն այս շաբաթ հայկական սոցցանցերում ամենից շատ քննարկվող թեմաներից էր։ Բանը հասավ նրան, որ Հովհաննիսյանի եւ Պետրոս Ղազարյանի զրույցը արհեստական բանականության օգնությամբ թարգմանեցին գերմաներեն։ Während des armenischen Völkermords gab es auch die armenischen Legionen, ne, über die Sie Bescheid wissen. Ja, Garagin Nsde, Drastamat Kanayan, ne? Sie arbeiteten mit den Deutschen zusammen, um aus armenischen Kriegsgefangenen Legionen zu bilden. Այս տեսանյութն իր Facebook-յան էջում տեղադրեց Լեհաստանում նախկին դեսպան Էդգար Ղազարյանը։ Նա այս շաբաթ շարունակում էր պնդել խորհրդարանական ընդդիմությունը պետք է Նիկոլ Փաշինյանի պաշտոնանկության գործընթաց սկսի։ Եվ մինչ երկու ընդդիմադիր խմբակցությունները Հայաստանն ու Պատիվ ունեմը չէին շտապում իմպիչմենտի գործընթացի գլխավոր նախապայմաններից մեկը կատարել, նոր վարչապետի թեկնածու առաջադրել։ Դա արեցին քաղաքացիական պայմանագիրը լքած Հովիկ Աղազարյանն ու Հակոբ Ասլանյանը։ Ինձ առաջարկել են տալ համաձայնություն, որպեսզի նրանք կարողանան սկսել ամսթավության գործընթաց։ Առաջինն ինչ արեց Էդմոն Մարուքյանը վարչապետի պաշտոնում առաջադրվելուց հետո ուղիղ եթերում ընդդիմադիր խմբակցությունների ղեկավարներին զանգահարելն էր։ Հալո, ողջույն պարոն Օհանյան։ Հարմար է հիմա մի հարցով արագ ասեմ էլի։ Ուրեմն ենթադրում եմ տեղեկացված եք, որ երկու падգամավորներ պարոն Ասլանյանը եւ պարոն Աղազարյանը սկսել են վարչապետի անվստահության գործընթաց եւ խնդրում եմ, որ խմբակցության հետ հանդիպում կազմակերպեք մինչև ստորագրությունները խնդրելը, նկատի ունեմ հարցեր կունենան падգամավորները, ինձ հետ, որովհետև ինձ են առաջադրել падգամավորի վարչապետի տեխնացու։ Ես հավատում եմ։ Այս շաբաթվա գլխավոր հրաժարականը Հեչմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանի պաշտոնանկությունն էր։ Իր այս որոշումը տիկին քաղաքապետը պատճառաբանում էր ընտանեկան խնդիրների վրա կենտրոնանալու ցանկությամբ։ Վերջին շրջանում, սակայն Հեչմիածնի քաղաքապետի անունը լրատվամիջոցներում կապվում էր մի շարք կոռուպցիոն սկանդալների եւ քաղաքում տեղի ունեցած աղմկոտ մի հանցագործության հետ։ Ինքը պիտի հրաժարական տար ավելի վաղ, քան հիմա։ Քաղաքի մաքրությունը առաջվանը չի, ավելի վատն է։ Բեսպրեդելը թե այն ժամանակ ավելի էր, հիմա ավելի շատ է։ Ոմանք սակայն պնդում են, որ արդեն մի քանի տարի է, ինչ Դիանա Գասպարյանի եւ Նիկոլ Փաշինյանի հարաբերությունները հեռու են իդեալական լինելուց։ Պատճառն էլ Էջմիածնի քաղաքապետի եւ Սուրեն Պապիկյանի 2021-ի ամռանը ընտրություններից մի քանի օր առաջ տեղի ունեցած հեռախոսազրույցի գաղտնալսման հրապարակումն էր։ Մի հատ բան ասեմ, ես մարդկայնորեն իսկականից մանավանդ այդ պարտությունից հետո հազարապատիկ ավելի իր հետ էի, լուրջ եմ ասում, բայց հիմա հասկանում եմ, որ բանում պետության ինքը պետք է գնա, թող թիմից ուրիշին, թող քեզ ընտրեն, ամենաանկալելի մարդն ես, ամենաբարձր ռեյտինգով, որպեսզի այս обстановкեն разрядиться լինի։ Նիկոլ Փաշինյանն այս շաբաթ Ալբանիայում էր, որտեղ մասնակցում էր Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին։ Առանց հայ լրագրողների Տիրանա մեկնած Հայաստանի վարչապետը Ալբանիայի մայրաքաղաքում շփվեց ադրբեջանական լրատվամիջոցների հետ։ Азербайджанская сторона поднимает вопросы о том, что Հիմա ադրբեջանական կողմը հարցեր է բարձրացնում այն մասին, որ իբր Հայաստանի սահմանադրությունը տարածքային պահանջներ է պարունակում Ադրբեջանի նկատմամբ։ Եթե այս մտահոգությունները անկեղծ են, ապա այս խնդիրը լուծելու ամենակարճ ճանապարհը խաղաղության համաձայնագիր ստորագրելն է։ Чтобы снять этот вопрос, просто нужно подписать
Мирное соглашение и ратифицировать. Ադրբեջանի արտգործնախարարությունից սակայն շտապեցին կրկնել խաղաղության պայմանագրի ստորագրման նախապայմանները, դրանց եւս մեկ, գուցե փոքր, բայց շատ նշանակալի դետալ ավելացնելով Հայաստանի պետական խորհրդանիշերի վերաբերյալ։ Նույնիսկ զինանշանը, որը հիշատակվում է Հայաստանի սահմանադրության 21-րդ հոդվածում, արտացոլում է հարևանների նկատմամբ Հայաստանի տարածքային պահանջները։ Հայաստանի Հանրապետության պետական զինանշանին պատկերված Արարատ Լեռան անունը կրող հայկական երկու պրոֆեսիոնալ ֆուտբոլային թիմերից մեկը Արարատ Արմենիան այս շաբաթ պարտվեց գավաթի եզրափակչում ՆՕԱ-ին։ Խաղը սակայն հիշարժան էր ոչ այնքան ցուցադրված ֆուտբոլի որակով, որքան հանդիպման ավարտին տեղի ունեցած հերթական միջադեպով։ Նոր չրպեցները Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային պահնորդական ծառայություններ մատուցող թոր ընկերության ղեկավար Նորա Իրավետիսյանը տասնյակ տեսախցիկների ու հազարավոր մարդկանց աչքերի առջև ծեծեց խաղի ավարտին դաշտ դուրս եկած մի պատանու, որի միակ ցանկությունն էր ֆուտբոլիստներից մեկի խաղաշապիկը ստանալը։ Քննչականը Ավետիսյանի դեմ քրեական գործ հարուցելու հիմքեր այդպես էլ չգտավ, իսկ նրա եղբայրն Ազատության հետ զրույցում ընդհանրապես նշում էր, որևէ սխալ բան տեղի չի ունեցել։ Եվ ինչու համար երեխան սադրում անվտանգության աշխատակցին իր հոր տարիքի եւ հայոյանք տալիս։ Իսկ եթե մի ապտակ է եղել, ես կարամ այդ երեխային էլ տենամ բացատրեմ, որ դրա մեջ վատ բան չկա։ Ամբողջ աշխարհում ընդունված արգելվածը կարող է վարգելված է, բայց շատ հաճախ հանդիպող երևի թե Մեսսի մոտ են վազում, մենք Վրաստանում ենք Խվիչայի մոտ վազեցին խաղի ընթացքում Վրացիան տնտեսական աշխատակիցները շատ հանգիստ առանց որևէ միջադեպի դուրս ելել։ Իդեպ Խվիչա Կվառացխելիայի մասին երկու շաբաթից նա եւ ամենահայտնի հայ ֆուտբոլիստը Հենրիկ Մխիթարյանը դաշտ դուրս կգան Մյունխենում միմյանց դեմ մրցելով Չեմպիոնների լիգայի եզրափակիչ Ինտեր Պարի Սեն-Ժերմեն խաղում։ Ֆրանսիական թիմի վրացի երկրպագուներն արդեն իսկ պատրաստվում են խաղին այս շաբաթ Վրաստանի տարածքում ամենադիտված տեսանյութերից մեկը Փարիզի մետրոյում Խվիչա Կվառացխելիայի մարզաշապիկներով վրացիների պատահական հանդիպման մասին էր։ Փարիզի կենտրոնում գտնվող Le Rue Rollin կայարանի տարբեր կառամատույցներում կանգնած ռելսերով միմյանցից բաժանված Պարի Սեն-Ժերմենի երկրպագուները որոշել էին անել այն, ինչ մեր հարևան վրացիների մոտ թերևս ամենալավն է ստացվում երգել, այն էլ ֆրանսիացիների ապշահար հայացքների ներքո։